Ռուսաստանաբնակ հայտնի դիմահարդար Գոհար Ավետիսյանը, ով տարեվերջին հայտարարեց իր ամուսնալուծության մասին, ինստագրամյան իր էջում պարբերաբար իրեն ուղված ծաղիկների ու նվերների լուսանկարները հրապարակում, դրանով ակնարկելով, որ երկրպագու ունի։ Հերթական անգամ Գոհարն ինստագրամ իր էջի սթորի հատվածում ծաղկե փնջի լուսանկարները հրապարակել կից գրելով. Ես ուզում եմ, որ այս գարնանը քո հոգին ծաղկի այնպես, ինչպես անծանոթի կողմից այս ստացած պիոներները։ Հիշեցնենք, որ խոսելով իր ու Սերգեյի ամուսնալուծության պատճառների մասին, Գոհարը գրել էր. Ես էլ այդպես չէի կարող։ Ես մինչև վերջ հավատում եմ, որ մեր միությունը կլինի մինչև խորձերություն։ Եվ հիանալի է, երբ մարդիկ ամբողջությամբ հակապատկերներ են, բայց ինչպես կյանքը ցույց տվեց, առանց օգնության, սիրո, հոգատարության և քնքշության կհանգի նույնիսկ ամենավառ արևը։ Դիմահարդարը նշել է, որ ամուսնալուծության գլխավոր պատճառներից մեկը եղել է անտարբերությունը։ Հավելենք նաև, որ սա դիմահարդարի երկրորդ ամուսնությունն էր։